այսօր ես էլի ուզում եմ ասեմ, Հայաստանը շատ բարդ պատմություն է ունեցել, շատ բարդ պատմություն է ունեցել, այսօր Հայաստանում կան ապրող մարդիկ, որոնց նախնիներ եկել են Վանից, Մուշից, Կարսից և բոլոր հնարավոր տեղերից և մենք պետք է հասկանանք, որ մենք տեղ ենք հասել, այսօր էլ Ղարաբաղի մեր քույրերի և եղբայրներին չեն թողում, որ այդ մարդիկ խաղաղվեն, հանդարտվեն, տնավորվեն, մեր օգնությամբ, կառավարությամբ, անընդհատ աղ են լցնում նրանց վերքերի վրա խոսելով ինչ վերադարձի մասին, վերադարձի օրակարգը ու ընդ որում ես էլի ասում եմ, պատասխանատու ասում եմ, Հայաստան-Ադրբեջան բանակցությունների օրակարգում երբեք չի եղել Ադրբեջանի փախստականների վերադարձի հարց, այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը միլիոններ է ծախսում, հայաստանյան կուսակցությունները միլիոններ են ծախսում, որպեսզի այդ օրակարգը բերեն, այդ հարցը բերեն օրակարգ, ու նույն մարդիկ ուշադրություն դարձրեք, խոսում են թե Ղարաբաղ վերադարձի մասին, թե ադրբեջանցիների վերադարձի մասին, և իրանք հասկանում են, որ Ղարաբաղի ժողովրդի վերադարձի թեման բացելով, այդ ճանապարհը բացելի մասին խոսալով իրանք հակառակ ճանապարհն են բացում, իրանք ուզում են բացեն հակառակ ճանապարհը, որ մեզ զրկեն խաղաղությունից, նախ հոգու խաղաղությունից, սրտի խաղաղությունից, ապա և ֆիզիկական խաղաղությունից, այդ մարդիկ ինձ մեղադրում են, ասում են, դու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել ես, ճիշտ են ասում ժողովուրդ ջան, ճիշտ են ասում, բայց ինչի եմ ես Հայաստանի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել, որովհետև հասկացել եմ, որ որպեսզի մենք մեր երկրի տարածքային ամբողջականությունը պարփակված է հարևանների տարածքային ամբողջականությամբ, որովհետև մեր, եթե դու չես ճանաչում քո միջավայրի տարածքային ամբողջականությունը, իրանց էլ հնարավորություն է տալիս, որ չճանաչեն քո տարածքային ամբողջականությունը։ Հավանիչ տեսանյութը և բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։